Շնորհակալություն հայերի գործընկերներ, ես կարելի ասել ցանկանում եմ նախորդ մեր ընկերոջ խոսքը շարունակել այն պարզ իմաստով, որ ՀԱՊՉՊ ընդունված օրենքների պրակտիկան այլևս թող տեղ չգտնի մեր օրակարգում, հասկանալի է, որ մեր քաղաքացիներին հուզող խնդիրը արագ է պետք լուծել, բայց կոնկրետ նոր ես անցակետում հանդիպեցի շարգրգիր ընկերների, որոնք ևս մեկ անգամ խնդրում են, որ մենք նայենք հնարավորությունները, եթե իսկապես պետք է հետագայում դադարեցնենք, կարողանանք այդ հիմնավորումները ներկայացնել։ Մենք նախկին ռեժիմի ժամանակ նշվում էր, որ վթարները շատ են եւ այլ եւ այլ, բայց որևէ վիճակագրություն փաստացի գոյություն չունի։ Ավելի շատ պոպուլիստական, ավելի շատ ցանկությունների դաշտում է, քան իրականության մեջ է։ Առաջարկում եմ հետագայում, երբ որ քննարկենք, հաշվի առնենք այն հանգամանքը, որ սա նաև բիզնես է մեր քաղաքացիների համար, իրենք ներկրում և վաճառում են դրսում, այսինքն որոշակի շահ են ստանում մեր քաղաքացիները, այս հանգամանքը ևս հաշվի առնել։ Եվ երկրորդում եմ իմ գործընկերոջը Տիգրան Ուրիխանյանին, որ եթե պետք է Վրաստանում անեն այդ գործողությունը, այսինքն վերափոխեն աջ ձախ տեղակայումով, թող Հայաստանի Հանրապետությունում դա կարգավորվի, որպեսզի այդ գումարները դուրս չգան երկրից։ Այս հարցերի շուրջ խնդրեմ, որ այս որոշումը ընդունելուց հետո մենք ավելի հանգամանալից քննարկում ունենանք եւ տնտեսական վնասներ եւ օգուտները նույնպես հաշվի առնենք, որովհետեւ ի վերջո մենք երկրենք, որին նաեւ տնտեսական խնդիրներ են հուզում, ոչ միայն